Ամսի 27-ն եղել առավոտը, արթնացանք, արդեն կռիվը սկսել էր։ Իջել ենք դպրոց, ապաստարան, ապաստարինից էլ դուրս ենք եկել։ Գնացել Ստեփանակերտ, նեղացել ամսի 30-ին գնացել Հայաստան։ Ռմբակոծության պատճառով դուրս եկանք, ամուսինը զինվորական էր եղել։ Դուրս ենք եկել, ինքն էլ գնացել էր պոստեր։ Հետո զանգեց, ասեց, Թալիշը վերցրել են արդեն էլ մերը չի։ Թալիշ մատաղես վերցրել են արդեն։ Առաջուց վախենում ենք, հիմա արդեն քիչ-քիչ սովորել ենք էլ ապրում ենք։ Մամա ապրում ենք, դնենք ինչ կլինի, ոչ մեկ էլ չգիտի։ Ուզում են գնան, հա, իրենց տունն են ուզում, իրենց դպրոցն են ուզում։ Մեր տունը 16 թվից հետո էին սարքել, հարմարություն կար, ամեն ինչ լավ էր։ Դրա համար շատ գյուղ եկե։ Որ Թալիշի մոտիկ լինենք, հույս ունենք, հույսով ապրում ենք։ Պատերազմը սկսել է առավոտը ժամի 7-ին, այստեղ փիչը դրեց Կերակուրում պատրաստելիս եղել, տեսել եմ բան կրակոսնեկա, շատ ուժեղ, գյուղապետը կարգադրել է, որ դուրս եկաք, դե ավտոնեն նստել ենք դուրս եկել, երեք պատերազմը տեսել, երեքն էլ դուրս ենք եկել, բայց տղամարդիկ մնացել են։ Ես մի կռվով ու տղեր կսախ, հարևան գյուղում կռվում են եղել։ Ես տեսա, որ հիշ ձևին վարում մեր ավտոները, տանկերը, մեր երեխեքին։ Ոտա բարձրացնում կցում տափվարելով։ Եթե Ադրբեջանը մենակ կռվեր մեզ հետ, մենակ ինքը լիներ, իմանում թե մերոնք հաղթանակ կտանի, ոչ թե Ադրբեջանն ա կռվել, Թուրքիան ա մեզ հետ կռվել, ինչ անի Ղարաբաղը։ Ես այնքան շատ կուզեմ վերաբնակիչ բերեմ լսնեն ստեղ, դե իրիկ ու մտնման լուս չի վարվում, մենակ մենք ուրախանքնեին ներքև բանակ ընդեղա, նրանով ենք հպարտանամ, ուրախանամ, որ տեսնում ենք։ Առավոտը, որ լուսը բացվում է, ասում ենք ես սորը սաղ մնացինք, այ այդ հույսի վրա ենք։ Վախը մնք անտառ գնանք, վախա էլի, 4 կիլոմետր մեզնից են կողմում, մի ամիս կա ուծկի, 22 կիլո խպենը մեր անասուններն քյացին սաղ մինապատած է եղել, տրոքոտ են լող կտորվեցին, տերտակ մնացինք։ Մենք էլ պետի դիմադրենք էլի Թուրքին, Ադրբեջանին, 90 թվականին ավելի դժվար ալել, բայց էլի մեր ժողովուրդը դիմադրել են, մի հատ փոքր տանկ ալել, նրանով իրանք դիմադրել են, առաջում գնացել։ Բովերի կցելիս տեսակրակոսն է, մեր գյուղի վրա Մադաղեսի, Թալիշի, մեր ուղղությամբի, բայց պարզվելով աստա Ղարաբաղը ամեն ուղղությամբ պատերազմը սկսվելա։ Ճույց եկանք ես մեր այդ Բարդունքու, տեսանք հրետանու, փոսերին վր դեսքի հրետանը չկա, դեղ են խփում, մեր տարածքին խփում, Բարդունքներին խփում, Թուրքու ուրեկա, մեր աչքի առաջ, նեղ երևում է, նեղ Բարդունքից երևում է, զենք առնում, 10-15 պետությունից ձենք արն։ Կրակում ու, ճանապարհին քարկոծում ու,
cețămân, cărucan de nană. Mă rog ca asmă, el ca tuvi și neng, chiang nahcevan, chiang megri, coradiz, chiang bacu, chiang rusta asta. Et va tu certană că zirea e nană. Tu ești cam cea în afară vagonă, nu știu chineam. Ești clar în ce mă gări, e hăhă ca vărăciune. Hăhă ca mutați-mi, ta votă. Te spenchini. Micuțiu gara bacara ce de mana, aras mai hai asta. Mana ma tasu milionana turcian hena azerbejani cohkin, musulmana cam pentru cine cohkin. Mer hai în wish mine. Mi rurus, în rurus mel, iubire și au pe tomli, pat mi cune tensa. Ies ori ște care mi-am cunoscut, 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 mi-am mer antar mer varalo ziku mains karim shu mes urishte mana kichin yekale maralyan len leonakh maragan chaylu Ən harus çəl. Miqelər komandam talışı madağız. Qarmirevan yarımcanı sözsülən. Mə rayonları yuğurun da. Tans mətkinələn var çürüyorun. Bartan yuran hoğer vəğer çili. Gəsər yuran padraz gəsər. Sa qırıbçılı lesa sa çəğaspanı tünlə ujə çəğaspanı tünlə. El erişte çoğunum kineli. Eski o zımıl çımal kinem ölçmedi. Stağa yeri ku hayrini katına yeri lev tık kavuş. Kaçın gülü yere keti pakılın kaçın. Yala kamı yetmir ocağı vardan. Mark zoku yerden.